فوند است که برای دلتنگی بودسان یه از نگاه ها رو تیگه از جای کنه دادن پس نمرا پس هغا پسوچونی که دو نگاه بکی رو بستی کانوشنو پامیرابار کریاکانه ناتوچون داریم برمان یه تارتون ناتوش از اسفاتیم در رو بدا چای درونیم پر دست دوچان داتور بیاو جاکی بیاو پا مارمینره از پسنه بستی کانوشنی یا بجاکی چی گابیتو بوده من اورنگو گولوز پامیچن آکانا دسیم هم بودیم որևէ պատճառների կամ պատվիրատուների մասին որևէ բան չի իրականում, չկասեք այս մասին։ Ձեր բարձր համակարգի չեմ, անընդունելի եմ համարում, որ դուք ասում եք, որ ոստիկանություն չի իրապետում, մենք ձեզ ներկայացրեցինք, որ անգամ վայրերով պատկեր ներկայացրեցինք, որտեղ մենք դու հաջողություն էր ունեն, լիաժեք իրապետումա ոստիկանությունը, բոլոր ժամանակներում է երել նման դեպք է, բոլոր ժամանակներում, բոլոր ոստիկանապետերի ժամանակ երել նման դեպք է, և բոլոր իշխանության ժամանակ երել հասարակությունը ընդիսինի երևույթները, որ հնարավոր չի հասարակությունից, հնարավոր չի վերաբերյալից, որ իսպար նրանք վերանա։ Ինչ վերաբերում է այդ կոնկրետ ձեր մատնանշած դեպքին, ուրեմն շուտով դուր դրեք հակագծերը չբացել, մենք հանրությանը կներկայացնենք այս դեպքի հետ կապված թե բոլոր հաջողություններ կարծում եմ ունենալ։ Այսինքն պատճառները մենք իրապետենք ամենից չի շարգորոստիկանությունը լռում է, լռում ենք երկրորդ իրավիճակը։ Հանցագործություններ կան, որոնք հանցատեսակներ կան և դեպքեր կան, որոնք պահանջում են ժամանակ, բացահայտման համար պահանջում են ժամանակ։ Որպես հարցում։ Ես տեսեք, համարության մեջ եմ ձեզում բերեմ, կոնկրետ երեք, մենք բացահայտել ենք մեկ բնակարանային գողության դեպք, որը կատարվել է 1997 թվականին։ Պատկերացնեք 22 տարի առաջ բնակարանային գողությունը կատարվել և 3 պատճառ է։ Այսինքն իմ ասածը հետևյալն է, որ յուրաքանչյուր դեպք ունի իր պատասխանատվության ինքնաշարժը, իր աշխատանքները, պրոֆիլակտիկա, որը ոստիկանությունը մշտապես ամեն և ամենն է, մշտապես։ Հարցի դրացում են ինձ ներողություն եմ խնդրում, բան Օսիպյանը, այն ամենայնիվ դեպ փակագծեր չեք բացում, բայց կա վարկած, թե ինչի հիման վրա է սպանվում։ Ուրեմն այդ սպանությունը ինքը պատվիրված է, ունենք կատարող, պատվիրատու և թեսական